Պարզ մաթեմատիկական հաշվ. Մի քանի հազար հոգով 44 կանգնել են 100 միլիոնի դեմ։ Մի քանի հազարով արել են 10 միլիոնից գործը։ Արել են իրանց կյանքի գնով։ Այսօր ամաչում եմ ես այդ տղեկին նայեմ իրանց աչքերի մեջ, որ էլ ինչ ձևով ասեին եկեք, հրավիրատոն սերպեք, տենց դհոլ զուրնով, սինիով գիգային տնից անեին տանեին, հայ, էլ կանչելու ձևը չգիտեմ եք ոնց անում։ Փախած մախազների մասին, դրանք էչ, մարդիկ եղան, որ փախան, մարդիկ եղան, որ դադարք չփախան, ջեբերը լցրած փախան, մարդիկ եղան, որ իրոք վախեցան, փախան, բայց առաջի օրերը, որ մեծ համարի, մեծ ռազմերի պամպերս էին հավաքում ու տանում Ղարաբաղ, այդ դու գիտեիք տանում էին անկողնային հիվանդ ծերերի համար, չէ՞, այդպես մարդկանց համար տարել են ֆորմի տակի ցակցել են, վախենալու։ Բայց այդ վախը կարողացել են մարդիկ հաղթահարել ու կանգնել։ Այդ մարդիկ վախեցել են ավելի վտանգավոր, ավելի վախենալու բանից, որ թուրքը մտնել է իրանց տուն։ Այսօր դիրքերում կանգնած բոլոր տղեկին, հիմա արդեն քչչատից ինտերնետը կա, ինձ թվում է կհասնի խոսքը ձեզ, մեռնեմ ձեր ջանը, սիրում ձեզ, ես ձեզ խնդրում եմ, որ գաք տուն, լողացեք, հանգստացեք ու մնացեք ձեր ընտանիքների հետ, մատներդ մատներին չտաք, դու կարել եք անհնարինը, դու կարել եք սարես գործը, քովոս դուրս չգաք, բախումների չգնաք, այդ ճիճուների հետ գործ չունեք, չէժանացնեք ձեզ, եկեք մեր տուն։ Ոնց, առաջ Հովանից ձեր կողքն եմ եղել, տենցելում եմ եղել, գլխիս վերա ման եմ տալու։ Իսկ են հրապարակներում ասֆալտների վրա ռուպրներով միկրոֆոն խոսացողներին ուշադրություն մի դարձրեք, այդ մարդիկ ինչ էլ ասեն, ինձ ոչինչ չեն կարող ասել, ինձ ասելով բան չեն կարանա ասեն, որտեղ ես տեսել եմ, ինձ տեսնելով ես ամեն ինչ հասկացել եմ, այդ հրապարակներից բանի մի խոսացեք, բան չեք տեսել, դու բանից բեխաբար եք։ Դեռ մի ամիս առաջ եմ ասել, այդ սիգնալներով, ոնց էր այսօր մի տեղ լսեցի, սիգնալիստ, չէ, սիգնալաֆիդայիններ, ինչ-որ տես մի բան, լավ առեին քթե, մե դրանք, որ Սկասյանի սիգնալ տալով լվացած սև ծրած պարգուշ կեքով վելում էին Կոմիտաս լամբադամուս նորից իշտեմ էին, ռիժիկնա դեր վրա է հաչում, ոչխան էր, այդպես բաները կանեք են ժամանակ, երբ որ ձեր ֆուտբոլի հավակականը մի տեղ կրեց, չհասկացաք կռիվն ու պատերազմը ինչա, չհասկացաք, որ դες չեն կռվում, չհասկացաք, որ պետք չի միլիոն տոննաներով բան հավաքել ու Երևանի պահեսներում ճխտել, չհասկացաք, որ հիմնադրամին, որ փող են ուղարկում, է դիպ ծախսվի, ոչ թե պահել, ուսում են ամեն ինչ կա պոստեր, լուրջ եք ասում, մի պոստում, երկու պոստում, նույնիսկ պոստից նկարող տղեկ կայ, որ ասում են ամեն ինչ կա, մերն եմ ձեր ջանին, դու 44-ը տեղեք եղե, նորմալ աֆիցեր եք ունեցեք, ամեն ինչ ունեցել եք, իսկ ես 20 տեղ եմ եղել,
30 տեղի մեր է, ուսախ տարբեր են էլ է, զուգահանի թուղթը հասնում էր մեր զինվորին, շատ պարտաճանաչ, լիքը ինչքան ուզեք հասնում էր, գողծակ ու կերակ ճամպին, անասունն էր, չի պրծի պատերազմ, Ելեք քիչ կարապա, գնացեք դադի բանկից խաչքարերը բերեք, գնաց երեք մանրից ավտել ենք էր ես հետ գորդինը, գնացեք մարկանց պեշերը բերեք, ինչ կարակ բերեք, ինչը չեք կարա վարգ, մին ես պեկարա, ելեք գործարեք. Հերոս նահատակացն հայոց, զորաց եր զինվորաց և աշկարականաց։ Հիշահուր մեծի գալստյան արկայի կյանքո, առարժանի ողորմության, ցավության, թողության մեղած, դասավորյալ պայցարացոն ցուրպս կաչակող մանդասում, զիդեստեր և արարի չամենեցում, դատավոր կենտանի այց է մերելոս, և կեզ վայլե պարկ իշխանություն և պատիվ այժմ և միշտ և ավիդյանը սավիդելիս, ամեն։ Բահյա, բահպանի է որ նյա Քրիստոս աստված մեր համայն ազգը հայոց, կեզ ուսացած ժողովրդ, և մանավան, զորս և զինվորությունս, ամենեցում որ ուսացյալ են կոչել կեզ, Եվ էրացո ծոցան ես ամրեն հրովությունս, խապեությունս, փորձությունս, առակյա հրեշտակ աղության, որ երկյալ պայլցերնես, անխրով, առանց վնասիր, առանց փորձանած, դուտեր եվ իշերի, հարսության, հանգստյան, ուճանապարի տան, մանավան, զինվորության, ծառայության և մանավան մերության և իպատերացում։ Ոպեսովավ, համինային անդատար պարավորեցի զամինասկուզ միորդում այդ երինչ եվ ավիդյանը խավիդենից